Տակ ձմեռը կրծողների ակտիվացման համար նպաստավոր պայմաններ է ստեղծում, առաջին հերթին հացահատիկի ցանկատարածություններն են վտանգի տակ։ Կապանի 12 բնակավայր մկների թիրախ է դարձել։ Մանրամասները Նելի Միրզախանյանի ռեպորտաժում։ Շատ կամկները շատ են բազմացել, դաշտերն էլ լրիվ ուտում են, վերացնում են։ Մովսես Ոսկանյանը 3 հեկտար ցանքս է կատարել, ասում է կրծողներն արդեն հասցրել են իր դաշտի համն առնել։ Նույն պատկերն է նաև համագյուղացի Միհրան Սարգսյանի հողատարածքներում։ Իրավիճակի տերը թե հողի տակ, թե հողի երեսին կրծողներն են։ Դաշտը ունի 80% վարակված, հիմա էլ ուշ այլ գալ չի մտնենք դինիկ, կանաչ պետսյա։ Ամբողջ մարզի տարածքով դաշտերում մկնանման կրծողների վարակվածության աստիճանը պարզելու համար ուսումնասիրություն է իրականացվել, մշտադիտարկման տվյալներն էլ իմի են բերվել։ Ստուգման արդյունքում պարզվել է, որ 80-ից 100 բուն է 1 հեկտարի հաշվով, այսինքն դա գնահատում է բարձր վիճակ։ Կապանի համայնքի Եղվարդ բնակավայրում կրծողները պաշարել են վարելահողերի 30 հեկտարը։ Մկների դեմ պայքարելու համար ամեն տարի գյուղատնտեսներին պետության կողմից անվճար թունանյութ է հատկացվում։ Պրեպարատման, որից ժողովուրդը հրաժարվում է, օգտագործել ենք և արդյունքը չենք ունեցել, որովհետև ես կարծում եմ, սա բազմացնում է, ոչ թե սպանում է այդ կենդանիներին, կրծողներին։ Իսկ մի 3 տարի սանից առաջ օգտագործում ենք ցինկի ֆոսֆիդ, ու շատ լավ արդյունք էր տալիս։ Այդ ինչ դեղ է պետությունը տամ, դրանք օգնում չի, դալանդի է։ Այս տարվա չափաբաժինը գյուղը դեռ չի հասցրել ստանալ, փակի տակ մնացածը նախանցյալ տարվա պաշարից է։ Պարզելու համար ինչու է փոխվել կրծողների դեմ պայքարի թունանյութի տեսակը, կապ հաստատեցինք գյուղատնտեսության նախարարի տեղակալ Աշոտ Հարությունյանի հետ։ Չկա արդադրության մեջ, որ պետությունը պետական գնում իրականացնի արգելված է, դրա համար արդեն երկրորդ տարին է օգտագործում ռոզիֆակում այս մկնասպանը, որը ճիշտ կիրառելու դեպքում բավականին նորմալ գործում է։ Խուստու բնապահպանական ազրակական կազմակերպության նախագահ Վլադիկ Մարտիրոսյանը իր հերթին հողագործներին խորհուրդ է տալիս զերծ մնալ ցինկի ֆոսֆիդի օգտագործումից։ Առաջին հայացքից թունանյութը արդյունավետ է, բայց թողած հետևանքները բացասական են։ Ցինկ ֆոսֆիդ է, ջրի մեջ քանի որ չի լուծվում, երկար ժամանակ մնում է հողի մեջ։ Նա ռեակցիայի մեջ է մտնում, ասենք կրծողի ստամոքսահյութի հետ, առաջացնում է շատ ուժեղ թույն, մուկը թունավորում և սատկում է, բայց այդ մուկը վնաս է ներկայացնում, իրենից վտանգ է ներկայացնում շրջակա միջավայրի համար, ասենք բազենները կարող են այդ մուկը ուտեն, բազեն կսատկի, կատուն ուտի, կատուն կսատկի։ Արդեն մեկ շաբաթ է Կապանի համայնքապետարանի գյուղատնտեսության և հողօգտագործման բաժինը զբաղվում է անվճար ռոդիֆակում ես թունանյութի բաշխմամբ։ 12 համայնքի համար մենք ստացել ենք 29.6 կիլոգրամ, աշխատանքները կատարելուց 20 օր պետք է անասուն չմտնի այդտեղ, 20 հեկտար ունեցող ճակատների համար հատկացված է 1.6 կիլոգրամ, շիկահողի համար, ուրեմն 50 հեկտարի համար մենք տվել ենք 4 կիլոգրամ։ Մասնագետները հիշեցնում են, միայն համատարած պայքարը արդյունք կտա,